ենթադրենք աղղե տամ մոտիկա ժամանակ չկա։ Դա նշանակում է, որ պետք է դուրս գանք առանց չկազմակերպված, հա, առանց պլանի, գորգրանք, վազվզենք, ինչ անենք։ Չգիտեմ, այդ մարդը ինչ ընկնում է ձեռը, հանձնում է թշնամուն։ Մի անեկդոտ կար, չէ՞, ասում են Նիկոլ Փաշինյանը, որ գարի ջուրախմում, նույնիսկ շշերը հանձնում է Ադրբեջանին։ Լավ, հասկացանք, այդ 80-90% բնակչության Նիկոլ էին սատարում, բայց հիմա ուզում եք բոլորին անպատվեք, վիրավորեք, մունատ գաք ու այդ մարդիկ վերջում կան ձեր կողքը հավաքվեն, այդպես չի լինելու, երբեք այդպես չի լինելու։ Նույն Ռուսաստանը, եթե որոշեց Հայաստանի ուղղությամբ, հա, ինչ-որ քայլեր անի, ակտիվացնի քաղաքականությունը, եթե ազգային դաշտը, ընդդիմադիր դաշտը, հակա Նիկոլ դաշտը թույլ է, բնականաբար էլի ռուսները Նիկոլի հետ են պայմանավորվելու։ Նիկոլ Փաշինյանը այստեղ Հայաստանը ոչնչացնելու համար ինքը արդեն այնքան հանցագործություններ է կատարել, որ իր շահերից որևէ կերպ չի բխում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը շարունակվի Իրանից հետո։